Ողջույն, ՍիվիլՆեթի և Սպուտնիկ Արմենիայի եթերում զրուցելու ենք Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։ Բարձրաց պարոն Գրիգորյան, ողջույն, շնորհակալ եմ ձեր հավերին մեզ հյուրուն գալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Գրիգորյան, զրույցի թեման իհարկե Հայաստանի սահմաններին ծավալվող իրադարձություններն են, որոնք որ հայկական կողմը Երևանը բնորոշում է որպես ճգնաժամային։ Ամսի 12-ից սկսած այդ գործընթացները շարունակվում են եւ դեռ լուրջ էական փոփոխություններ չեն գրել։ Ադրբեջանցիները գտնվում են Հայաստանի սահմանի մոտավորապես 3 տեղերում, եթե չեմ սխալվում, հա, Գեղարքունիքի եւ Սյունիքի հատվածներում, դեպի նաեւ ազգային ժողովում հայտարարվեց, որ Վայոցձորի հատվածում էլ ինչ որ խնդիրներ կան, խնդրում են պարզաբանեք դրա հետ կապված, բայց այնուամենայնիվ հարցը հետեւյալն է. Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին եւ դիմել է Ռուսաստանին։ Ռազմական օգնություն է խնդրել եւ ռազմական աջակցություն է խնդրել։ Ինչ ուրենք հասել այդ գործընթացքում, հա, գործընթացում ՀԱՊԿ-ի կողմից աջակցություն դրամադրելու, Ռուսաստանի կողմից աջակցություն դրամադրելու։ Քանի որ մենք սկզբնական շրջանում հույս ունենք, որ խնդիրը դիվանագիտական քաղաքական ճանապարհով է լուծվելու, ապա մենք հիմնականում մեր գործընկերներից խնդրել ենք քաղաքական եւ դիվանագիտական աջակցություն այս խնդիրը լուծելու։ Գիտեք, որ մենք հենց սկզբից հայտարել ենք, որ խնդիրը խաղաղ ճանապարհով պետք է լուծվի եւ միայն խաղաղ գործիքներով պետք է կարողանանք հասնել այս խնդրի լուծման։ Մենք հույսով ենք, որ Ադրբեջանը եւս կհետեւի այս սկզբունքին, կհետեւի բոլոր այն սկզբունքներին նաեւ, որոնք քիչը շատ բանակցվել են, այսինքն ադրբեջանցիներին հստակ ներկայացվել է բոլոր թվականների քարտեզները խորհրդային միության ժամանակում ժամանակահատվածում գոյություն ունեցող, դրանք 1929 թվականի քարտեզներն են, 76 թվականի եւ եթե չեմ սխալվում նաեւ 86 թվականի քարտեզներ, եւ բոլոր այդ քարտեզներով այդ տարածքները Հայաստանի Հանրապետության տարածք են կամ Խորհրդային Միության Հայաստանի տարածքն է, եւ Հայաստանը հանդիսանում է Խորհրդային Հայաստանի ժառանգորդը, եւ այս առումով Ադրբեջանը պետք է շատ կարճ ժամանակում լքի այդ տարածքները։ Ինչ գործընթաց է այս պահին ընթանում, գիտեք, որ ինտենսիվ կապերի մեջ ենք մեր բոլոր գործընկերների հետ, նամանավանդ Ռուսաստանի Դաշնության եւ ՀԱՊ մեր Դաշնակից երկրների հետ, բոլոր մակարդակներում ինտենսիվ կապեր կան, մենք փորձում ենք ինտենսիվացնենք ինչպես ՀԱՊԿ կառույցները, այս պահին դրանք կարևոր կառույցներից 3-ն են, որոնք մենք կարծում ենք այս շրջանում կարևոր դերակատարություն կունենան, դա Անվտանգության խորհրդի քարտուղարների կոմիտեն է, ինչպես նաև արտգործնախարարների եւ պաշտպանության նախարարների կոմիտեն է։ Մայիսի 19-ին տեղի ունենալու Դուշանբեում արտաքին գործերի նախարարների կոմիտեի նիստը, որին շրջանակներում քննարկվելու է այս հարցը, եւ հույս ունենք, որ նաեւ այս հարցի քննարկում այդ ֆորմատով հնարավորություն կտա լուծումներ փնտրել, այսինքն մենք հիմնական շեշտը դնում ենք քաղաքական դիվանագիտական գործիքների վրա եւ հույս ունենալ, որ սա հնարավոր է։ Եթե այս գործիքները մենք սպառենք եւ տեսնենք չի լուծում, ապա պետք է դիմենք այլ միջոցների։ Այլ միջոցների մասին այսօր պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը ՀԱՊԿ-ի քարտուղարի գլխավոր քարտուղարի հետ զրույցում ասել էր, որ սահմանի հատվածներում երկու կողմերը զորք են կուտակել, այսինքն բավական մեծ ուժեր են կուտակել, եւ եթե հարցը շուտապույտ կարգավորում չստանա, հետևանքները կարող են լինել անկանխատեսելի։ Ինչի մասին է խոսքը, եւ արդյոք Հայաստանը դիտարկում է լուծման ռազմական կոմպոնենտը, ինչպես որ դուք եք ասում, այլ տարբերակով։ Բնականաբար, եթե հարցը խաղաղ ճանապարհով եւ դիվանագիտական ճանապարհով չի լուծվում, ապա Հայաստանը կիրառելու է իր մոտ եղած բոլոր գործիքակազմերը իր տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար։ Եթեպ այստեղ ուզում եմ նշել, որ այդ ճանապարհին գնալուց եւս մենք ակնկալում ենք մեր դաշնակիցների աջակցությունը, այսինքն Ռուսաստանի Դաշնության եւ ՀԱՊԿ մեր գործընկերների։ Մենք սկսել ենք խաղաղ ճանապարհով լուծելու, բայց եթե լինեն այլ իրավիճակներ, երբ որ մենք ստիպված լինենք այլ ճանապարհով խնդիրը լուծել, բնականաբար կստանանք մեր դաշնակիցների աջակցությունը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու որպես ՀԱՊԿ անդամ երկիր եւ ինչպես նաեւ Ռուսաստանի դաշնակից երկիր։ Պարոն Գրիգորյան, Ադրբեջանում մոլորված ցանկացած Հայաստանի ցանկացած քաղաքացի համարվում գերեվարվում է անմիջապես եւ համարվում է դիվերսանտ։ Ավելի քան 200 զինված ադրբեջանցիների մուտքը Հայաստան, ինչու նրանք անմիջապես չգերեվարվեցին եւ այդ իրավիճակը չօգտագործվեց ի նպաստ հայկական կողմին։
Այստեղ կարծում եմ կարևոր բառը հենց մոլորվածն է։ Բնականաբար այդ մարդիկ որևէ ձև մոլորված չէին։ Եվ ասեմ, որ շատ կարևոր է, որ մենք իրավիճակը փորձել ենք գնահատել, նոր մեր գործողությունները անել։ Բնականաբար սեղանին եղել է գործողությունների հնարավոր բոլոր տարբերակները, եւ երբ որ մենք քննարկել ենք սա ընդհանրապես լոկալ իրադարձություն չի կամ լոկալ դեպք չի, սա գլոբալ իմաստ ունեցող, սա ոչ միայն վերաբերում այդ տարածքներին, ավելի մեծ իմաստ ունի, եթե հետևած, կարծում եմ հետևել եք լուրերին, տեսել եք, որ հենց այդ իրադարձությունը տեղի ունեցավ մոտ մի քանի ժամվա մեջ, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարեց զորավարժությունների մասին 15,000-ով զորքի մասնակցությամբ զորավարժությունների մասին։ Իդեպ զորավարժությունը սկսեց նույնիսկ 1 օր առաջ, քան պլանավորված այդ օրը մայիսի 12-ին հայտարարել են։ Նրանից առաջ Ադրբեջան նաև հայտարարել էր, որ այսպես ասած Ադրբեջանի նախագահի կողմից հորդորժվող արտահայտությունը Զանգեզուրի միջազգ, որը որևիցե ձև իրականության հետ կապ չունի, մենք երբեք չենք քննարկել, չենք քննարկում եւ երբեք չենք քննարկի Զանգեզուրի միջազգ, եւ ասել է, որ եթե Հայաստանը չտա Զանգեզուրի միջազգ, ապա ռազմական ճանապարհով կլուծենք։ Այսինքն սա չի եղել մոլորություն, սա չի եղել տեղային ինչ-որ գործողություն, սա պրովոկացիա է, սա պրովոկացիա է նաև նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների շրջանակում խաթարել այդ գործընթացը, գիտեք, որ Հայաստանը հետևում է այդ պայմանավորվածություններին, եւ մենք շատ կարևորում ենք նոյեմբերի 9-ի հայտարարությունը, եւ հստակ համոզված ենք, որ բոլորս պետք է մնանք նոյեմբերի 9-ի հայտարարության շրջանակներում, եւ եթե չենք մնում, ապա դա պետք է հետևանքներ ունենա այն երկրների համար, ովքեր չեն մնում։ Եվ գնահատելով ընդհանուր իրավիճակը, մենք որոշել ենք գնալ այս ճանապարհով։ Եթե դա մոլորությունն է կամ մեկ փոքր քայլ լիներ, կարելի է տեղում ռազմական ճանապարհով լուծել, բայց դա երբեք չէր մնալու տեղային ռազմական գործողությունը։ Դա աճելու էր դառնալ տարածաշրջանային ռազմական գործողությունը եւ խաթարել այն ամբողջ գործընթացները, որոնք այս պահին տեղի են ունենում, եւ թույլ չտալով, որպես այդպիսի պրովոկացիա տեղի ունենա, մենք գնացել ենք դիվանագիտական քաղաքական ճանապարհով այս խնդիր լուծելու, եւ ավելի շատ հակված ենք մտածելով, որ դա հնարավոր է։ Ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ դուք ասացիք, որ 44-օրյա պատերազմի ընթացքում հոկտեմբերին հայկական կողմը բացահայտել է, հետախուզությունը բացահայտել է, որ ադրբեջանցիները սեպտեմբերյան պատերազմին պատրաստվում էին դեռ հունիսից։ Ինչով էր պայմանավորված մեր հետախուզության այդքան ուշ բացահայտելը եւ ներողություն, եւ արդյոք հիմա տվյալներ կան հնարավոր նոր պատերազմի մասին, եւ ինչպես է աշխատում հետախուզությունը, եւ ինչ է արվել այդ բացը շտկելու, մեղավորները պատժվել են թե ոչ։ Եկեք ձևակերպենք դա ոչ թե բացահայտել է, այլ բնականաբար պատերազմի ընթացքում պատերազմի հանգամանքները հաշվի առնելով մեզ մոտ հայտնվել են տվյալներ, հետախուզական տվյալներ են հայտնվել, որոնք դա ցույց են տվել, այսինքն պատերազմի ընթացքում հայտնվել է ինֆորմացիա, որը հաստատել է, որ հունիսից նրա Ադրբեջանը պատրաստվել է, հոկտեմբերին հայտնված ինֆորմացիան ցույցատվել է, որ հունիսից արդեն պատրաստում են, իսկ այդ ինֆորմացիայի վերլուծությունը հնարավորություն է տվել եզրահանգել, որ հնարավոր է, որ արդեն մարտ-ապրիլ ամիսներին իրանք սկսել են պատրաստ, արդեն որոշում են ունեցել պատերազմի նոր պատերազմի վտանգ կամ այդպիսի տեղեկություններ կան, այս քայլը հենց այդպիսի սպառնալիք է, տարածաշրջանը եւս մեկ անգամ տանել պատերազմի ճանապարով, մենք հույս ունենք, որ սա դիվանագիտական ճանապարով լուծելու հնարավորություն ունի։ Թեպետ ես ուրիշ հարց ունեմ, բայց գործընկերոջս տված հարցի շարունակությունը շատ կարեւոր է, այսինքն Ադրբեջանը ըստ ձեր ասելու կամ հայկական կողմի վերլուծության ցանկանում է նոր բախում և դրա համար գնում է պրովոկացիոն քայլերի, որտեղ է երաշխիքը, որ այդ ցանկությանը պատասխանելով դիվանագիտական քայլերով մենք կարողանանք կանխել դա։ Բնականաբար, եթե քաղաքական դիվանագիտական գործիքակազմը գործարկում ենք եւ Ադրբեջանը հետ է կանգնում այդ քայլից, եւս մեկ անգամ այդ քայլին գնալու իր մտքում կունենա, որ հնարավոր է այսպիսի սցենարներ, եթե ուզում են ռազմական ճանապարհով, ապա ՀԱՊԿ-ը քայլեր է ձեռնարկելու, եւ դրանք կլինեն միջազգային երաշխիքները, որոնք թույլ կտան, որպեսզի այդպիսի եվս մեկ քայլ չնի։ Այսինքն խնդրի կարգավորումը իր մեջ երաշխիքներ է պարունակում, որպեսզի հետագայում էսկալացիաներ չլինեն, բայց դա չի նշանակում բացառել
դա չի նշանակում ամեն ինչ բացառել, բայց երաշխիքներ են որոշակի ստեղծելու, որպեսզի հետագայում դրանք չլինեն, բայց կարող են լինել այլ հանգամանքներ, որտեղ Ադրբեջանը որոշի ամեն դեպքում գնալ այդ քայլին։ Ներողություն, եւ որքանով է բանակը պատրաստ այդ պատերազմին։ Բնականաբար պատերազմից հետո որոշակի չափով մեր բանակը հարվածներ է ունեցել, բայց վերջին շրջանում կատարված բարեփոխումների աշխատանքը մեծ մասը վերականգնվել է։ Մենք գիտենք, որ Ռուսաստանի Դաշնության հետ լայնածավալ բանակի բարեփոխումներ են սկսել, եւ հնարավորինս արագ է ընթանում բանակի բարեփոխման գործընթացը, եւ համոզված ենք, որ շատ արագ կվերականգնենք մեր բոլոր կարողությունները։ Պարոն Գրիգորյան, տեսեք, դուք ձեր հարցազրույցներից մեկում ես վերջերս խոսելով Սյունիքի դեպքերի մասին, երբ ես հարց էին ուղել, այդ ինչպես ստացվեց, որ ադրբեջանցիները հայտնվեցին մեր տարածքում, եւ դրա մասին իմացավ հովիվը եւ ոչ թե զորքը կամ մեր զինծառայողները, դուք ասել էիք, որ քանի որ կլիմայական պայմանները վատ էին, ձնհալ եւ այլ եւ այլ, իրենք ավելի շուտ հայտնվեցին, քան մենք այնտեղ, չէինք հասցրել ահավորել դիրքերը։ Նախ շատ, այսինքն հայտնի փաստ է, որ Հայաստանի հարավում ավելի շուտ է գալիս գարունը, քան Հայաստանի այլ տարածքներում։ Ընդհակառակը այդ մասում, այդ հենց այդ մասում, որովհետև գիտեմ, որ շատ քննարկումն է, բայց այդ մասում ամենաուշն է ձն, հա, հիմա պատասխանեմ։ Այդ մասում ձնհալը ամենաուշն է եղել, ես ուզում եմ ասել նաև, որ Ադրբեջանը իր տարածքում ինժեներական աշխատանքներ այդ ուղություններում չի կատարել։ Ադրբեջանը եւս սպասում էր ձնհալներին։ Այսինքն այդ տարածքում մարդիկ, երբ որ Երևանից են մտածում եղանակի մասին, ապա այդպիսի եզրանգման են գալիս, բայց այդ տարածքներում այնպես չի, որ ձյունը շատ արագ է հալել, եւ իսկապես եղանակային պայմաններն ա եղել, պլյուս որ շատ մեծ տարածք կա, նոր տարածքներ կան կահավորելու, ամբողջական կահավորելու եւ ժամանակակից պահանջներին համապատասխանացնելու, եւ ուզում եմ նաեւ հիշեցնել, որ օրինակ 94 թվականից Ղարաբաղի առաջին գծի սահմանին տեսադիտարկման սարքեր մենք շատ ուշ ենք ունեցել։ Իհարկե տեխնոլոգիաների եւ այլ պատճառներ, բայց եթե որ տեխնոլոգիաները եղել են, միանգամից չի ստացվել ունենա։ Իսկ դա սահմանի կահավորումը շատ երկար եւ դժվարին process է, եւ այլ մասերում եւս այդ աշխատանքները կատարվում է։ Գիտեք, որ սահմանը ընդլայնվել է, Արցախում եւս այդ աշխատանքները կատարվում է, այսինքն մեծ ծավալի աշխատանք է կատարվում, եւ ընդհանուր առմամբ գնահատվում է, որտեղ են հնարավոր, այսպես ասած, ռազմական գործողությունների հնարավոր սցենարը, առաջներ այդ մասերը մա կատարվում, որտեղ եթե նկատել ենք, սա ռազմական գործողություն չի։ Մենք էլ ասում ենք, սա պրովոկացիա է, որպեսզի դառնա հետագայում։ Այսինքն այնպես չի, որ ռազմական գործողությունների հիմնական թատերաբեմը ՍԵՎԼՋ-ի տարածքում էր լինելու, եթե պրովոկացիան ստացվեր օրինակ։ Դա լինելու էր այլ տեղերում։ Այստեղ ակնհայտ ագրեսիայի ակտ է, եթե հակառակորդ պետության կամ տվյալ դեպքում հակառակորդ, ասենք թշնամի, ասենք իրենց զինծառայողի ոտքը մտնում է մեր տարած զինված, այո, միանշանակ այդպես է, ագրեսիայի ակտ է, ագրեսիայի ակտի տարբեր լուծումներ կան, մենք այս պայն ընտրել ենք այս ճանապարհը եւ այս լուծումն ենք ընտրել, եւ հույս ունենք, որ ինչպես նշեցի, քաղաքական դիվանագիտական ճանապարհով հնարավոր կլինի լուծել։ Ասացիք, թատերաբեմը չէր լինելու Սյունիքը, ՍԵՎԼՋ-ը, ավելի ճիշտ, ՍԵՎԼՋ-ի տարածքը որն էր լինելու թատերաբեմը։ Եկեք ռազմական, դա հիմնական ռազմական գաղտնիքը, ընդհանուր գնահատականներ ունենք եւ տարբեր ուղություններով աշխատում ենք։ Վարչապետը, վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը անվտանգության խորհրդի նիստից հետո հայտարարեց, որ հայ-ադրբեջանական սահմանի որոշ հատվածներում լարվածության աճ է նկատվում։ Մասնավորապես ինչ լարվածության մասին է խոսքը։ Դա ընդհանուր առմամբ դա զորքի տեղաշարժ է, եւ տեղում նաեւ որոշակի ագրեսիվ վարքագիծը Ադրբեջանի, այս պահին ընդհանուր առմամբ այն վայրերում, որտեղ մենք այդպիսի բաներ ենք նկատել, որոշակի հանգստություն կա, բայց դա չի նշանակում, որ հետագայում այդպիսի բաներ հնարավոր չեն։ Կհիշեք Իրանը հայ համայնքի հետ ապնիմ հանդիպման ժամանակ վարչապետը այն ժամանակ հայտարարեց, որ կան լրտեսներ, գործակալներ եւ այլն, եւ դարձյալ նման հայտարարություն է հնչեցնում Նիկոլ Փաշինյանը, որ Հայաստանում գործում են Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալներ, նույնիսկ հնարավոր է նշել նրանց անունները։ Եթե կա այդպիսի բան, ինչու են այդ մարդիկ մինչև օրս ազատության մեջ։
Նայք, այդ մարդկանց վարքագիծը ինչպես է արտահայտում, բոլորին հայտնի ձևերը, օրինակ ասում է, որ մարդը քաղաքական գործիչ է, նախկինում բարձրաստիճան, հրապարակային հայտարարում է, որ Ալիևի տեղը ինքը լինի, կհարձակվեր Հայաստանի վրա, հրավիրում է հարձակվել, իդեպ երևի այդ հենց իր միրգ մտահղացումն է օգտագործել Ալիևը հարձակվելու համար, նույնը երեկա տեղի ունեցել, հայտարարում է, բանակցային գործընթացներ են գնում, որոշակի հաջողություններ են գրանցվում, հա, եւ իդեպ ընդհանուր մեր մոտեցումը բազմաթիվ անգամ հայտարել ենք, որ Ադրբեջանը ամբողջությամբ, սա շատ կարևոր է, պետք է իր զորքերը հանի Հայաստանի Հանրապետության տարածքից, եւ խնդիրը պետք է լուծել։ Եվ մենք գնում ենք խնդրի կարգավորմանը, եւ մարդիկ սկսեցին տորպեդահարել դա։ Այսինքն դրանք բաց այդ գործակալական ցանցերին յուրահատուկ բաներ են, այստեղ որոշակի օրենսդրական բացեր կա, որը պետք է մենք կարողանանք կարգավորել, որովհետեւ Հայաստանը չի առնչվել այսպիսի խնդիրներին նախկինում, եւ սա նոր խնդիրներ են, որոնց լուծման ուղղությամբ մենք արդեն երկար ժամանակ է, արդեն դեկտեմբերից սկսած այս ուղղությամբ աշխատանքներ ենք տանում, որպեսզի օրենսդրական դաշտը կարգավորենք այսպիսի հարցերը, նաեւ օրենսդրական դաշտում կարգավորելու համար։ Երբեմն շատ հույժ գաղտնի տեղեկություններ հայտնում են այնպիսի մարդիկ, այսինքն տեղեկատվական վակուումի ժամանակ շատ հույժ գաղտնի տեղեկություններ հայտնում են այնպիսի մարդիկ, որոնք իրավասու չեն իպաշտոնը, տիրապետել այդ տեղեկատվությանը, ըստ ձեզ այդ արտահոսքը որտեղից է լինում։ Տարբեր տեղերից են նման արտահոսքերը լինում, բնականաբար մենք ուշադիր ուսումնասիրում ենք նաև հասկանալու համար, որտեղից են տեղի ունենում այդ արտահոսքերը, բայց մտահոգիչ այդ դրա ինչ խնդրի մասին միջև այս հարցը խոսեցինք, այսպիսի բազմաթիվ խնդիրներ կան, որոնք լուծված չեն, եւ նույնիսկ ես կնշեի օրենսդրական մեծ բաց ունենք այս խնդիրները կարգավորելու, եւ օրինակ այդպիսի ինֆորմացիան հայտնելու համար պատասխանատվության ենթարկելու գործիքակազմ չի եղել Հայաստանը, որտեղ այդպիսի խնդիրների չի բախվել նախկինում Հայաստան։ Հիմա սկսել ավելի շատ բախվել, եւ հույս ունենք, որ շուտով կլուծենք։ Արմեն Գրիգորյան, դուք ասում եք, որ օրենսդրական բաց ունենք եւ վարչապետը գնահատում է գործակալական ցանց կամ, հա, տեղեկատվական ուրեմն պայքարի գործիքներ, հակառակորդի, այսպես ասած։ Մինչեւ այդ օրենսդրական փոփոխությունները տեղ ունենան, հատկապես ծրված խորհրդարանով, եթե այդ մարտիկ իսկապես այդպեսին է, ինչպես որ դուք եք գնահատում, իրենք շարունակեն այդ իրենց էլի ձեր գնահատած տորպեդահարել գործընթացները տարբեր մակարդակի։ Այսինքն, ինչ է նշանակում, մի կողմից տրվում է բավական խիստ գնահատական այդ մարդկանց գործողությունները, մյուս կողմից, երբ որ ասում են, բա ինչու այդ մարդիկ ազատության մեջ են, ասում են, գիտեք ինչ, օրենսդրական բաց ունենք։ Դուք, այսինքն, վտանգների աստիճանը եւ գործողությունները ընդհանրապես իրար հետ չեն համապատասխանում։ Չէ, իրականում համապատասխանում են իրար, բայց օրինակ նույն այդ մարդու հետ, որը հրավիրում Ալիևին հարձակվելու, ինչ օրենքով դատել այդ մարդուն։ Դուք լինեիք պատասխանատվության կանչելու համար, օրինակ եթե դուք լինեիք այդ իրավիճակում, ես չգիտեմ դուք օրինակ ինչ գործիք կկիրառեիք այդ մարդուն պատասխանատվության ենթարկել։ Ընդամենը ասում եմ, ասել եմ, որ ես լինեի Ալիևի տեղը, կհարձակվեի։ Էտա ասել։ Ընդամենը ինքը ասում է, որ ես հրապարակային դա եմ ասել։ Սա շատ լուրջ խնդիր է, սա իրականում ոչ միայն ասենք Հայաստանի, այլ բոլոր երկրների այսպիսի բախումը է, չէ՞ խնդիրը, կամ ձեր տված գնահատականների մեջ է խնդիրը։ Ես կասեի այդ մարդու մեջ է խնդիրը, եւ կա համակարգային խնդիրներ, որոնք դեռ լուծված չեն։ Եվ իդեպ առանց այդ գնահատականների էլ չի լինի։ Գոնե մենք այդ գնահատականները տալիս ենք, որպեսզի որոշակի չափով, չի նշանակում, որ սա լուծում է, բայց լուծումը մի տարբերակ է օրենսդրական բացի պայմաններում։ Այսինքն գնահատականը ոչ թե տրվում է, որ գործընթացում որևէ գործընթացին լուծում տա, այլ քանի որ մեծ բացեր կա օրենսդրական եւ այլ, այսպիսի լուծում է տրվում ժամանակավոր։ Տեսեք, ես ինչ որքան հասկանում եմ, այսինքն Հայաստանի գործողություններից, Հայաստանը փորձում է միջազգայնացնել այս խնդիրը, որպիսի տարբեր միջազգային այն միջազգային խնդիր էլ կա իրական։ Այո, այո, երկու պետությունների մեջ է ինձ արդեն միջազգայնացվել է, բայց ամեն դեպքում տարբեր հարթակներ է գնում է ՀԱՊԿ, հայ-ռուսական հարաբերությունների ուրեմն հարթություն, եւ կա եւս մեկ հարթություն, որի մասին հայտարարել է կամ առաջարկել է ըստ վարչապետի Մակրոնը, Ֆրանսիայի նախագահը, դա այն է, որ տեղափոխել հարցը հնարավորության պարագայում
ՀԱՊԿ-ի անվտանգության խորհուրդ եւ Ֆրանսիան պատրաստակամություն է հայտնել անգամ ռազմական աջակցություն ցուցաբերել միջազգային ջանքերին խնդրի կարգավորման։ Հայաստան արդյոք դիտարկում է այդ հարցը որպես հնարավորություն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ տեղափոխելու խնդիրը, եւ եթե այո, եւ կամ Ֆրանսիայի կողմից ռազմական աջակցությունը, հա, եւ ընդհանրապես ինչպես է պատկերացնում Ֆրանսիայի կողմից ռազմական աջակցություն։ Մենք այս պայն ամբողջովին կենտրոնացած ենք ՀԱՊԿ մեխանիզմները, ինչպես նաեւ հայ-ռուսական ռազմավարական դաշնակցային հարաբերություններում գոյություն ունեցող մեխանիզմները, ինչպես գործարկելու այնպես էլ խնդրին լուծում տալու համար։ Այս պայն կենտրոնացած ենք այդ ուղղությամբ եւ հույս ունենք, որ այս մեխանիզմները մեզ հնարավորություն են տալու խնդիրը լուծեն, եւ ավելի շատ, քանի որ համոզված ենք, որ սա է այն հիմնական ամենաարդյունավետ մեխանիզմը, այս ճանապարհով էլ գնում ենք։ Այսինքն չի դիտարկվում այդ հնարավորություն, թե դիտարկվում է։ Այս պահին դիտարկվում է այն մեխանիզմները, որոնք գործարկել ենք եւ այդ ճանապարհով էլ գնում ենք։ Պարոն Գրիգորյան, դարձյալ վերադառնանք Սյունիքի շուրջ կատարվածի եւ ոչ միայն Սյունիքի գեղարքունիքի շուրջ կատարվածի տեղեկատվական մասին։ Տեղեկատվության, պաշտոնական տեղեկատվության բացակայություններ մի որոշ ժամանակ բանակցությունների մասին տարբեր տեղերից լուրեր ենք լսում, ոչ պաշտոնական, տարբեր կարծիքներ եւ այլն։ Ինչ եք թաքցնում հանրությունից։ Ընդհանրապես ոչ մի բան չենք թաքցնում հանրությունից։ Մենք պաշտոնապես հայտարել ենք, որ Ադրբեջանի ամբողջ զորքը պետք է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գա, եւ այդ ուղղությամբ աշխատում ենք։ Եթե պետական համակարգը մի քիչ առանձնահատկություն ունի, որ ինքը չի կարող արագ, այնպես ինչպես օրինակ անհատը մի տեղից ինֆորմացիա լսելուց ամբողջովին կարող է հանրային տիրույթ տանել, պետական համակարգը երբեք այդպես չի կարողանալ, որտեղ ամբողջ ինֆորմացիան պետքա վերլուծվի, գնահատականներ պետքա տան եւ տարբեր գերատեսչություններ պետքա գնահատական տան, եւ օրինակ որոշումը գնալ ՀԱՊԿ եւ ՀԱՊԿ շրջանակներում լուծել, դա երկար քննարկումների արդյունք է եղել։ Հիմա անհատը կարողա տենց որոշի, օրինակ եմ ասում, եւ արագ սոցիալական ցանցերում կամ մեդիա տիրույթում դրա մասին գրի, եւ դա սկսի ծիրաժավորվել, ամբողջ հանրային տիրույթ մտնի, իսկ պետական համակարգը այդպես չի կարող աշխատի եւ չպետք էլ այդպես աշխատի։ Պետական համակարգը պետքա ամբողջ ինֆորմացիան հավաքագրի, վերլուծի, գնահատականներ տարկ, միայն ինֆորմացիան չի կարևոր, նաեւ գնահատականը, եւ այդ մասով վարչապետը այսօր անվտանգության խորհրդի առավոտվա նիստում համապարփակ ներկայացրել բոլոր մեր մոտեցումները եւ հստակեցրել այն քայլերը, որոնք մենք պատրաստում ենք անել, եւ այս մասով որևէ ցեղախնիկ հանրությունից չկա։ Ամեն ինչ մաքսիմալ պարզ է մեր հանրության համար եւ պարզ է, թե ինչ ուղղությամբ են գնալ։ Հիմա գիշերը սկսել են այդ բոլոր ինֆորմացիաները տարածել, քեղցիկները տարածել, իսկ կառավարման համակարգը չի կարող այդպես հենց մի հատ բան հայտնում դրան արձագանքի։ Իհարկե դրանք վնասն է պետությունը կամ պետական համակարգը այդպիսի բաներից վնաս է կրում։ Այստեղ մի քանի լուծում կա, ինչպես ասացի, օրենսդրական, այստեղ կա քաղաքացիները, ովքեր որ այդպիսի բաներն են, պատասխանատվություն գոնե մի քիչ ունենան, հա, ու հա, բան էլ կա, ասենց, մեզ արագ ինֆորմացիա տվեք, եթե արագ չեք տալիս, մենք դրա համար ենք անում, չի կարող այդպիսի բան լինել։ Պետք է մի քիչ համբերություն ունենալ, եւ իհարկե սա նաեւ նյարդերի պայքարա, չէ, այս պատը, այս իրավիճակը նյարդերի պայքարը, մենք պետք է կարողանանք այդ նյարդային պայքարի մեջ հանգստություն պահպանենք եւ այս ծանր պրոցեսով անցնենք։ Մենք էլ կուզենանք շատ արագ ինֆորմացիա տանք, բայց պետական համակարգը այդպես չի աշխատում։ Այդ պետք է գերատեսչությունները բոլորը գնահատական տան իրավիճակին, որ մենք բան չասենք, որը պարզվի հետո ուրիշ այլ ինֆորմացիաներ կան, հաշվի չենք առնում։ Պարոն Գրիգորյան, ձեր նշանակման պահից ձեզ ասոցացնում են Սորոսի հետ, Սորոսական կազմակերպության հետ, եւ ձեր ընդդիմախոսները պնդում են, որ դա խանգարում է անվտանգության խորհրդում ձեր ռուս գործընկերների հետ հարաբերություններում։ Այսօր Պատուշևի հետ ինչպիսին են հարաբերությունները, եւ հենց այս իրավիճակում ինչ է հաջողվում անել ռուսական կողմին։ Ես մոտ կես ժամ կամ մի ժամ առաջ եմ Պատուշևի հետ հեռախոսազրույցուն ունեցել, եթե այս հարցին բազմաթիվ անգամ եմ պատասխանել, որովհետև անլրջությամբ հասցում ես հարցը, եւ բազմաթիվ անգամ նույն բանը պատասխանելուց ես հարցը հնչում, ես եւս մի անգամ ուզում եմ ասել, որ նրանք, ովքեր քաղաքականությունը պատկերացնում են այդտենց այդ ցածր մակարդակի, որ մարդկանց փորձել ասոցացնելով ինչ-որ բաների հետ,
փորձեն պիտակավորել կամ ինչ որ հայտարարություններ, որոնք իրականության հետ հիմնականում աղերս չունեն եւ միջպետական հարաբերությունները ցածրացնեն, հասնեն այդ մակարդակի, բնականաբար անլուրջ է։ Ես արդեն երկու հեռախոսած զրույց եմ ունեցել իմ գործընկերոջ հետ։ Մենք բնականաբար, չէ, ինչ ճգնաժամը սկսել է, երկու հեռախոսած զրույց եմ ունեցել։ Եվ մենք այս իրավիճակը համատեղ ջանքերով փորձում ենք մեր ներդրում ունենալ ստեղծած իրավիճակին լուծում տալու համար։ Երկուսս էլ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները ընկալում ենք ոչ թե այդ պրիզմայով, որը կարծում եմ չէլ կարող այդպիսի բան լինել, որ այդ պրիզմայով ինչ-որ ձև նայվի, այլ նայվում է այդ քաղաքական, ռազմաքաղաքական հարաբերությունների կոնտեքստում։ Եվ ցանկացած այդպիսի բան բնականաբար անլրջացնում է ամբողջ պրոցեսը, եւ հիմք էլ չունի այդպիսի բան ասել։ Ես ինք անլրջության մակարդակի պիտակավորելու եւ փորձել նույն, այսպես ասած, այդ հարաբերություններում ինչ որ ձեւ սեփ խրելու համար են դրանք արել։ Արմեն Գրիգորյան, համաձայն փորձագիտական վերլուծությունների, այս ամենը Ադրբեջանի կողմից նաև արվում է ոչ միայն տարածաշրջանային պրովոկացիա եւ այլ եւ այլ, ինչպես դուք եք ասում, այլ նաև ներքաղաքական մշտական լարվածություն պահելու Հայաստանին, այլ Հայաստանում։ Քաղաքական գործիչները եւս նաև համաձայն են այս հարցում, եւ մենք տեսնում ենք նաև այդ լարվածությունը երկրի ներսում, եւ մեզ սպասում են ընտրություններ։ Կարող է այս իրավիճակը հնարավոր խորացման դեպքում ազդի նաև ներքաղաքական կլիմայի վրա այն իմաստով, որ չեմ արտակարգ դրություն մցվի, ընտրությունները չեղարկվեն, հետաձգվեն եւ այլ եւ այլ, որտեղ նման քննարկումներ հիմա կան։ Բնականաբար մենք փորձում ենք, ինչպես նշեցի, քաղաքական դիվանագիտական ճանապարհով լուծել եւ հարցը, այսպես ասած, ինչքան հնարավոր է դուրս պահել Հայաստանի ներքաղաքական գործընթացների վրա ազդեցությունից, ինչքան հնարավոր է, չնայած հնարավոր չի ամբողջովին բացառել, բայց մենք փորձել ենք այդ ճանապարհով գնալ եւ օրինակ Հայաստանի ներսում այս պահին որևէ սահմանափակումներ այդ մասով չկան, բայց եթե իրավիճակը փոխվի, բնականաբար այդպիսի որոշումներ էլ կկայացվեն, բայց այդպիսի որոշումները միայն կքննարկվի, կկայացվի, երբ որ դրա անհրաժեշտությունը լինի։ Այս պահին դրա անհրաժեշտությունը չկա, դա չի քննարկվում, բայց երբ որ դրա անհրաժեշտությունը լինի, իրավիճակը փոխվի, ապա անհրաժեշտություն կլինի նման որոշումներ կայացնել։ Արմեն Գրիգորյան, կա հստակ, գոնե ձեզ համար հստակ է, թե ինչպիսին է լինելու այդ միջանցքը, որը նախատեսվել է, այդ ճանապարհային միջանցքը, որը նախատեսում է Ադրբեջան, այսինքն պայմանագրով պետք է այդ կոմունիկացիաները բացվեն, ձեզ համար գոնե հստակ է ինչպիսին է լինելու այդ միջանցքը, այդ հարցին պատասխանեք երկրորդ։ Իմ համար մի բան է հստակ, որ միջանցք չի լինելու։ Միջանցք բառը դա ադրբեջանական նարատիվ է։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ միջանցք բառ չկա։ Ես ինչպես նշեցի, մենք մնացել մնում ենք եւ կմնանք ամբողջովին նոյեմբերի 9-ի հայտարարության տրամաբանության շրջանակներում։ Ապա շրջափակումը չի նշանակում մեկ ճանապարհով ապա շրջափակում, մենք բազմից հայտարարել ենք, որ մենք կողմնակից ենք, ապա շրջափակում ասելով հասկանանք, որ բոլոր ճանապարհներն են բացվելու, բոլոր կոմունիկացիոն ուղիներն են բացվելու։ Կմարամասնեք, որ խնդրեմ մի փոքր։ Այսինքն Հայաստանի եւ այս պայն Ադրբեջանի սահմանին գոյություն ունեցող բոլոր ճանապարհները, այդպիսի ճանապարհներ կան Տավուշում, այդպիսի ճանապարհներ կան Գեղարքունիքում, այդպիսի ճանապարհներ կան, եթե չեմ սխալում, Սյունիքում, բոլոր այդ ճանապարհները բացել։ Եվ չի կարող լինել որևիցե ճանապարհ, միայն որով կարող են երթևեկել ադրբեջանցիները։ Ադրբեջանցիները օգտվելու են մեր ճանապարհներից, իսկ մենք օգտվելու ենք Ադրբեջանի ճանապարհից։ Եթե ադրբեջանցիները հարց այդպես են դնում, ապա ես կարող եմ միանշանակ պնդել, որ մենք էլ ենք Ադրբեջանում միջանցք ունենալու, եւ Նախիջևանում ենք միջանցք ունենալու, եւ Ադրբեջանում ենք միջանցք ունենալու, եթե պնդումը Ադրբեջանի այդպիսին է։ Այսինքն չի կարող միջանցք բառը օգտագործել այս կոնտեքստում։ Իսկ եթե օգտագործում է Ադրբեջանը ի նկատի ունենալով, որ ճանապարհները ապա շրջափակվելու են, ապա այդ կոնտեքստում մենք էլ ենք հայտարարում, որ մենք էլ ենք միջանցք ունենալու։ Ադրբեջանի չակերտավոր խաղաղասիրության պայմաններում հնարավոր համարում եք հայերի անցուդարձը ճանապարհով։ Նայեք, այս պահին դեռ դժվար է դրա մասին խոսել, նամանանդ որ այսպիսի պրովոկացիաներ են լինում, բայց մենք այդ տեղաշարժը, որը նախատեսում ենք, նաև
միջնորդ երկիրը Ռուսաստանն է, որի հետ միասին պլանավորում ենք դա անել։ Եվ կարծում եմ, որ համատեղ ունենք բոլոր այն գործիքները, որոնք կարող են գործարկել եւ այդ նպատակին հասնել։ Այսինքն հայերը կարողանան հանգիստ իրենց անվտանգ զգալով օգտագործել Ադրբեջանում գոյություն ունեցող կոմունիկացիոն ենթակառուցվածքները։ Այսօր շատ է խոսվում դարձյալ տարբեր աղբյուրներից, խոսվում է Հայաստանի որոշ տարածքները զիջելու մասին։ Հստակ կարող եք պատասխանել այս հարցին, Հայաստանից որևէ տարածք զիջվելու է Ադրբեջանին, թե ոչ։ Հայաստանի որևէ տարածք Ադրբեջանին չի զիջվելու, բնականաբար։ Դա միանշան սահմանների մասին։ Այս պահի սահմանների մասին է։ Բայց ինչպես ենք մենք հիմնավորում, որ Ադրբեջանին կարողանում ենք ասել դուրս եկեք եւ Ադրբեջանը այդ process-ը արդեն սկսել է դուրս գալու։ Դա, այսպես ասած, ճանաչված գոյություն ունեցող այս պահին գոնե այն քարտեզներն են, որոնցով առաջնորդում ենք, դա 29 թվականի քարտեզն է, դա 76 թվականի, ինչպես նաև 86 թվական։ Հիմա մենք պետք է քննարկենք, թե եթե ուզում ենք հստակեցնենք մեր սահմանները, ապա որ քարտեզներն ենք օգտագործելու եւ ինչպիսի գործընթաց ենք սկսել։ Ուտեք մենք պատրաստ ենք սահմանները հստակեցնել հիմք ընդունելով այդ քարտեզները։ Այդ քարտեզներով առաջնորդելով Ռուսաստանի միջնորդությամբ պատրաստ ենք սկսել այդ գործընթաց։ Պարոն Գրիգորյան, եւ այս համատեքստում եւս մեկ հարց։ Պատկերացում կա հայկական կողմի համար, գոնե իր համար, որ վերջնա ժամկետը ադրբեջանցիների դուրս գալու կամ չգալու դեպքում մյուս գործողությունները սկսելու այդ վերջնա ժամկետը որն է։ Արդեն մոտավորապես 5-6 օր է շարունակվում այս վիճակը։ Ասենք եւս 5-6 օր կարող է շարունակվել, 10 օր կարող է շարունակվել, կա նման մեր մեջ պատկերացում։ Նման պատկերացումներ կան, ամենօրյա գործընթաց սա կարելի է համարել։ Գիտեք, որ հաջորդ բանակցությունները լինելու է չորեքշաբթի օրը, այսօր դրա մասին հայտարվել է։ Չորեքշաբթի օրվա բանակցությունները կարևոր, այսպես ասած, օր են կամ ժամանակացույց են։ Մյուս կարևոր ժամանակացույցը դա մայիսի 19-ին Դուշանբեում տեղի ունենալի պլանավորված, հա, արտաքին գործերի նախարարների կոմիտեի նիստնա։ Դա եւս կարևոր ազդեցություն ունեցող է եւ սրանք այն կարևոր օրերն են, որոնք մենք ակնկալում ենք, որ ազդեցություն պետք է ունենան եւ լուծեն։ Բայց դա չի նշանակում, որ մենք սպասում ենք այդ օրվան։ Մենք ամենօրյա ռեժիմով, ինչպես նշեցի, ես այսօր խոսել եմ իմ գործընկեր Պատրուշևի հետ, հա, Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի հետ, խոսել եմ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի հետ, խոսել եմ նաև Տաջիկստանի իմ գործընկերոջ հետ, քննարկումները ակտիվ տանում ենք, որպեսզի խնդրին լուծում տանք։ Իմ բոլոր գործընկերները եւս այս ուղղությամբ աշխատում են եւ ամենօրյա, ամեն վարկյան ամեն օր մենք աշխատում ենք այս ուղղությամբ հնարավորինս արագ խնդրին լուծում տալու համար։ Տեսեք, վարչապետը խորհրդարանում հայտարարեց, որ ռուսական կողմի քարտեզները եւ հայկական կողմի քարտեզները համընկնում են, այսինքն եւ Ռուսաստանը եւս կարծում է, որ այդ տարածքները հայկական են եւ դրանցից պետք է դուրս գան։ Ձեր մյուս գործընկերների հետ, որ խոսում եք ՀԱՊԿ-ից, հաշվի առնելով ՀԱՊԿ-ում նաեւ շահերի տարբերությունները, հատկապես Արցախի խնդրի, Ադրբեջանի հետ հարաբերությունների տեսանկյունից, իրենց կարծիքը եւս համընկնում է Ռուսաստանի կարծիքի հետ։ Ես իրենց տեղեկացրել եմ քարտեզների մասին, որոնք գոյություն ունեն, իդեպ այդ քարտեզները, որոնք կան Գենշտաբում, հա, դրանց հիմքը նաեւ իմ նշած թվերի քարտեզներն են, այսինքն Գենշտաբը օգտվել է այդ թվի, այսպես ասած, պաշտոնական քարտեզներից եւ ձևավորել է իր քարտեզները, եւ այդ առումով նաեւ մենք մայիսի 19-ին արտգործնախարարը բոլորին տեղեկացնելու այդ քարտեզների մասին, հանրամասն տեղեկություն կա եւ քարտեզների մասին, եւ ադրբեջանցիների գտնվելու տեղանքի եւ ամեն ինչի մասին, այսինքն մեր գործընկերներին տեղեկ պահում ենք այս ամեն ինչի մասին։ Դատելով Արցախյան պատերազմի այդ Թուրքիայի դրան մասնակցելու, նաև աջակցելու իմաստով, դրանից դիելնելով, այս սադրիջ գործողություններին Ադրբեջանի Հայաստանի սահմանը խախտելու եւ այդ գործողություններին որքանով է այսօր Թուրքիան աջակցում կամ միջամտում ցեզ։ Թուրքիան մինչեւ այսօր որևէ հայտարարություն չի տարածել։ Մնացած բոլոր դեպքերում հենց այսպիսի իրավիճակներ են լինում գոնե վերջին 1 տարվա մեջ, շատ արագ Թուրքիան արձագանքում է, այս վերջին իրադարձություններին ավելի пассив են։ Բնականաբար Ադրբեջանը մեր դիտարկմամբ միայնակ այսպիսի պրովոկացիաները չի անում, որովհետև այս պրովոկացիաները նաև պրովոկացիա են, նաև
նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների շրջանակում եւ մեր եւ ռուսների դիրքորոշումը այս հարցում եւս համընկնում է, որ պետք է որևէ ձեւ չխոչընդոտել կամ տորպեդահարել նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւ այստեղ այսպիսի գործերը դժվար է մտածել, որ միայնակ Ադրբեջանն անում։ Որքանով է հնարավոր, որ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ այս ոտնձգությունները կապի գերիների վերադարձի հետ եւ դրա դիմաց որոշակի տարածքներ պահանջի։ Այս հարցը ամբողջությամբ առանձին հարց է, այս հարցը որևէ հարցի հետ Ադրբեջանի կապելը բնականաբար կրկին տորպեդահարել է մնացած բոլոր գոյություն ունեցող եւ հայտնի պայմանավորվածությունների գոյություն ունեցող եւ հայտնի պայմանի նկատի ունեմ նոյեմբերի 9-ը, նկատի ունեմ հունվարի 11-ը եւ հրապարակային հայտարարված գործընթացներ։ Այսինքն սա որևէ ձեւ չի կարող կապել այլ գործընթացների հետ։ Ադրբեջանը պարտավորություն ունի գերիները վերադարձնելու եւ արագ վերադարձնելու եւ նա չի կարող որևէ այլ հարցի հետ կապի։ Սա լրիվ առանձին հարց է այդ առումով, որևէ ցե հարցի հետ կապելը անիմաստ է եւ եթե կապվում է, նշանակում է տորպեդահարվում է դրանք, այսինքն առնչություն չունեցող հարցեր են։ Ինչ փորում են երիների վերադարձի հարցը։ Գիտեք, որ բոլոր կողմերը ինտենսիվ աշխատում են, մենք հույս ունենք, որ հնարավորինս արագ կլուծվի այս հարցը, բայց դեռևս լուրջ տեղաշարժ չունենք, որպեսզի ասենք խնդիրը ամբողջությամբ լուծված է։ Եվ հույս ունեմ այս մասով վերջին հարցը, ադրբեջանցիները հայտարարում են, որ պետք է խոսել Բաքվի հետ ուղիղ այս հարցով, որ պետք չի միջազգայնացնել այս հարցը եւ կարելի է երկով նաեւ ճանապարհներով կամ խողովակներով զրուցել եւ փորձել խնդրի կարգավորել։ Վերջի երկու օրը, եթե չեմ սխալվում, նման հայտարարություններ տեղի են ունենում։ Արդյոք Հայաստանը վարում է որևէ ինչ-որ խողովակով Ադրբեջանի հետ երկխոսություն այս հարցում, կա նման կապ թե չկա։ Առանձին որևէ բան մենք Ադրբեջանի հետ չենք անում, գոյություն ունի բանակցային ֆորմատ այս խնդրի հետ կապված, որին նաև մասնակցում է Ռուսաստանը, եւ մենք կարծում ենք, որ բոլոր խնդիրները պետքա կարգավորվեն երրակողմ ֆորմատով։ Ադրբեջանը փորձում է սա լոկալ խնդիր ներկայացնել, ինչպես նաև երկում դաշտ տեղափոխի, բայց սա ընդհանրապես երկում հարաբերությունների կամ լոկալ խնդիր չի, սա միջազգային խնդիր է եւ սա բազմակողմ խնդիր է եւ հենց այդ տրամաբանությունից ելնելով էլ մենք գնացել ենք այն ճանապարհով, որը բոլորին հայտնի է եւ դրա համար էլ այդ հարցերը, բոլոր հարցերը մենք համոզված ենք, որ արդյունավետ է քննարկել երրակողմ ֆորմատով, ովհետեւ երրակողմ ֆորմատով մեծ պայմանավորվածություններ ունենք նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի հայտարարությունների վրա, եւ մենք կարող ենք շարունակել նաեւ սահմանները հստակեցնելու հարցը որպես տրամաբանական շարունակություն եւ սկսենք աշխատել այդ ուղությամբ։ Օրեն Գրիգորյան, այս իրողությունների համատեքստում ազգային անվտանգության ռազմավարության փոփոխության անհրաժեշտություն տեսնում եք, թե ոչ։ Ազգային անվտանգության ռազմավարությունը պատերազմից հետո եւ նոր ստեղծած իրավիճակում բնականաբար կարիք ունի որոշակի փոփոխություններ, բայց պետք է հաշվի առնել, որ իհարկե շատ բաներ փոխվել են, բայց շատ բաներ էլ մեր կյանքում նույնն է։ Այդ առումով ռազմավարությունը դեռ իր կենսունակությունը չի կորցրել, բայց բնականաբար եթե լինեն արտահերտ ընտրությունները, որը նախատեսված է հունիսի 20-ին, ապա դրանից հետո պետք է ռազմավարությունը թարմացվի։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Ես նույնպես շնորհակալ եմ։